Դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովանեսյանն Instagram-ի դեպքում նոր տեսանյութ է տեղադրել ավելի վաղ հրապարակած ֆոտոշարքի նկարահանման ընթացքից։ Տարիք չկա, հոգին անսահման է ու անտարիք, իսկ մարմինը ժամանակավոր մի կացարան։ Փառք Աստծո, ինչպիսին էլ որ այն լինի, կարևորը ժամանակավոր է։ Ուրեմն ես մերժում եմ մարմնային տարիքը, չէ որ հոգու ժամանակն ասպարը, ուրեմն ես ընտրում եմ հենց այդ անժամանակը։ Լավ երգեր ասեք, լսենք էլի, հարստանանք հոգով։ Այս երգն առաջին անգամ Հայկոյի շնորհիվ եմ լսել, որ երկու աստղին երգենք։ Սանզի ու Կարմոնայի դուետն է, հոգին հիշում է ամեն բան, տեսանյութին կից գրել է Նազենի Հովանեսյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։